Բարև ձեզ բոլորին։ Ուրեմն ինչ այսօր մենք սովորեցինք ահագին բան։ Ուրեմն մենք սովորել ենք, որ կան այս պահին 3 հատ արժեքներ, որի մասին մենք խոսացել ենք, հա՝ թվեր, տեքստեր եւ boolean, այսինքն number, strings and booleans։ Մենք խոսացել ենք, որ կան ֆունկցիաներ, որոնց մենք կարող ենք կանչենք, որոնք ինչ-որ գործողություն են անում։ Մենք կարող ենք այդ ֆունկցիաներին փոխանցենք ինֆորմացիա։ Այդ ֆունկցիաները կարող են մեզ վերադարձնել ինչ-որ մի ինֆորմացիա։ Եվ մենք խոսացել ենք ուրեմն եթե կոնցեպտի մասին, հա, որ մեր կոդի մեջ մենք կարող ենք ինչ-որ մի բա, ասենք մի ոպե, եթե այսինչ բանը ճիշտ է կամ true է, ապա նոր այս բլոկը կոդի աշխատացրու, հա, ինչ-որ տես մի բան։ Okay, եկեք ուրեմն այսօր մի քանի ուղղակի օրինակներով անցնենք, որպեսզի այդ ամեն ինչը, որը մենք անցել ենք, մի քիչ ավելի ամրանա, հա, մեր ուղեղի մեջ, մեր հիշողության մեջ։ Ուրեմն նախ եւ առաջ ես նկատում եմ, որ շատ ուսանողները էլի անընդհատ մոռանում են չակերտներ դնել, երբ որ ստեղծում են տեքստ։ Ես տեսնում եմ այսպիսի գործեր, օրինակ ստեղծում են let x, որի մեջ դնում են ինչ-որ մի բան, կարևոր չի։ Հետո ասում են, ասենք if x-ը հավասար է բարև ձեզին, հա, ինչ-որ sense մի հատ բան են գրում։ Բնականաբար սա չի աշխատի, որովհետեւ համակարգիչը, հիշեք, այսինքն այն ծրագիրը, որը փորձում է այս լեզուն JavaScript-ը թարգմանել 0-երի եւ 1-երի, նախ եւ առաջ պետքա ձեր գրածը հասկանա։ Որպես ինքը հասկանա, ինքը ունի իր օրենքները։ Իր օրենքները ասում են, որ երբ որ ինքը տեսնում է ուղակի մի հատ բար, որի մասին ինքը նախորոք չգիտի, if-ի մասին ինքը նախորոք գիտի, բայց բարև ինքը չգիտի, ինքը ես ինչ-որ նոր բար է, ինքը ենթադրում է, որ դա ինչ-որ մի բանի անուն է։ Բայց ինքը տեսնում է մի ոպե, ոչ փոփոխական կա այդ անունով, ոչ ֆունկցիա կա այդ անունով, հետո ինչ-որ անկապ մի հատ էլ անուն կա լրիվ հենց կողքը, ես ինչա կատարում, ասած գժվում է, բնականաբար ուրեմն սխալ է ցույց տալիս։ Անպայման, երբ որ մենք ուրեմն ստեղծում ենք տեքստ, դրեք շուրջը չակերտներ, սա 1։ Ուրեմն եկեք ուրեմն if-ի օրինակներով անցնենք մի քանի հատ, հա, if statement-ի։ Ուրեմն եկեք prompt տանենք, let x-ը to x-ի մեջ եկեք դնենք prompt what is your name, ինչ է ձեր անունը, okay, հետո ասենք if x is equal to Հակոբ, այդ ժամանակ, ուրեմն, երբ որ x-ը Հակոբ է, այսինքն երբ որ մարդը գրում է, օգտագործողը մեր ծրագրի գրում է Հակոբ, այդ ժամանակ եկեք alert անենք, բարև Հակոբ ջան, ինչ-որ տես մի բան։ Հակառակ դեպքում alert հա, լավ, hedge, ես իմ անկապելի, okay, հետո if սա ուրեմն x-ը ուրեմն Անուշ է, ասեմ, okay, այդ ժամանակ alert ողջույն Անուշ ջան, հակառակ դեպքում եկեք alert անենք never mind, այ ինչ որ եսիմ խառը, if ուրեմն x-ը Վազգեն է, ուրեմն alert անենք Վազգեն, hi, else հակառակ դեպքում alert անենք okay, եկեք ուրեմն ես կոդը մի քիչ փոքրացնեմ, որ ամեն ինչը երևա, ահա հիմա ամբողջը երևում է, լավ, ուրեմն նայեք, երբ որ ես կոդը աշխատացնեմ, քանի հատ alert կտեսնենք, քանի հատ պատողան կտեսնենք էկրանի վրա։ Եթե մեր նպատակը ցույց տալ միայն մեկ հատ, այսինքն եթե Հակոբ է, թող մի հատ լինի բարև Հակոբ, եթե Անուշ է, թող մի հատ լինի Անուշ, եթե Վազգեն լինի մի հատ Վազգեն, բայց հետևաբար հակառակ, այսինքն բանով դեպքում ցույց տանք ինչ-որ մի ուրիշ դայալոգ, այսինքն եթե մեր նպատակը ցույց տալ մի հատ պատոհանն է, այս կոդը սխալ է, եկեք տեսնենք, ուրեմն եթե ես աշխատացնեմ, ահա, ուրեմն ստեղ գրեցի, ասենք թե Հակոբ, լավ, Հակոբ, okay, ուրեմն բարև Հակոբ, ուրա, հե, մի ոպե, ի՞նչ, բայց ես գրեցի Հակոբ, ի՞նչ never mind, ի՞նչ, այդ քանի է պատոհան բացվեց, ու ինչու, նայեք ինչ է ստացվում, ուրեմն նախ եւ առաջ այս
այս կոդն է աշխատում, որը վերադարձնում է հակոպ։ Այսինքն x-ին վերագրվում է տեքստը հակոպ։ Հետո ստուգում ենք x-ը հավասար է հակոպին, այսինքն x-ի արժեքը հավասար է հակոպ արժեքին, հակոպ տեքստին։ Այո, true, որ նշանակում է մտնում է այս բլոկի մեջ եւ աշխատացնում է այս կոդը, չէ՞։ Հետո դուս է գալիս այս բլոկից ու շարունակում է, ինքը չի կանգնում։ Շարունակում է, ստուգում է իսկ x-ը, որը այս պայն երկե հակոպը հավասար է անուշին։ Ոչ, որ նշանակում է հետ հակառակ դեպքում, հա, գալիս է այս else, հա, հակառակ դեպքում եւ ցույց է տալիս այս պատոհանը։ Հետո շարունակում է առաջ։ Հակոպը, այսինքն x-ը հավասար է Վազգյանին, ոչ, մտնում է հակառակ դեպքում եւ alert-ը անում ան։ Դրա համար ստացվում է միած սրանից, հետո միած սրանից, հետո միած սրանից։ Եթե մեր նպատակը նա է, որ մենք ուզում ենք, որ եթե Հակոբ լինի, միշտ մի հատ պատոհան լինի։ Հակոբի դեպքում Հակոբի պատոհան, Անուշի դեպքում Անուշի, Վազգենի Վազգենի, եւ հակառակ դեպքում նոր ինչ-որ մի ուրիշ բան, որ ոչ մի անուն չբռնեցինք, հա, ինչ-որ տես մի բան։ Այդ ժամանակ պետք է այսպես անել, նայեք։ Ոպ։ Պապ։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է հետեւյալը. եթե x-ը Հակոբ է, սա կաշխատացնի այս բլոկը եւ ամեն ինչից դուրս կգա, կհասնի ստեղ ու կշարունակի, օքեյ։ Ուրեմն եթե սա սխալ է, եթե սա չի բռնում, միայն այդ ժամանակ նա կստուգի, այսինքն հակառակ դեպքում նա կստուգի, թե ինքը Անուշին հավասար է թե չէ։ Եթե Անուշին էլ հավասար չի, նոր ինքը կստուգի, թե Վազգենին է հավասար։ Եթե Վազգենին էլ հավասար չլինի, ինքը նոր կանի այս վերջին, ուրեմն բլոկը, հա, else-ը, հակառակ դեպքը։ Բայց եթե այս ընթացքում որևէ մեկին, ուրեմն բռնի, որևէ մեկը տա true, ինքը ուղղակի իր համապատասխան բլոկը կաշխատացնի եւ կդուրս գա։ Եկեք տեսնենք։ Ուրեմն հիմա պետքա որ տեսնենք մի հատ պատոհան ըստ մեր լոգիկայի, չէ՞։ What is your name? Գրեցի Հակոբ։ Բարև Հակոբ։ Ու բրծավ։ Այդքան բան։ Եկեք մի հատ աշխատացնենք եւ գրենք, ասենք թե Վազգեն։ Գրեցինք։ Հայ Վազգեն։ Okay, որտեվ էս չեղավ, էս չեղավ, էս եղավ, էս աշխատացեց ու դուրս եկավ։ Բրծ։ Այդքան բան։ Հիմա եւս մի հատ հետաքրքիր բան կարող ենք անենք։ Նայեք, եկեք let z be prompt what is your last name։ Ինչ է ձեր ազգանունը։ Հիմա, հերիք չի, որ մենք պետքա ուրեմն ստուգենք անունը, հետո անունի մեջ էլ պետքա if-եր դնենք ըստ ազգանունի։ Այսինքն, եկեք ասենք, թե անունը ստացվեց Հակոբ, չէ՞։ Էս հանենք ուղղակի, գնանք։ Ստեղ էս բլոկի մեջ մենք եւս մի հատ if կարող ենք ստեղծենք։ Սա լրիվ, նայեք, էս բլոկը կոդա, ինչ ուզում կարող ենք գրենք։ Ինչ ուզենք, կարող ենք alert ստեղծենք, կարող ենք prompt անենք, կարող ենք փոփոխականներ ստեղծենք, ինչ ուզենք կարող ենք անենք։ Եկեք ստեղծենք մի հատ էլ if զին հավասար է Հակոբյան։ Եթե ուրեմն անունը Հակոբ է եւ ազգանունը Հակոբյան է, ապա այդ ժամանակ alert անենք, վայ, ինչ հետաքրքիր անուն ունեք Հակոբ Հակոբյան։ Else alert Հակոբ ջան, էս ինչ անհետաքրքիր անուն ունես։ Չգիտեմ, կարևոր չի։ Okay, այսինքն ինչ է ստացվում։ Այս ժամանակ ուրեմն կլինի երկու prompt, չէ՞։ Առաջին prompt-ին մենք կգրենք ուրեմն անունը, որը կվերագրվի x-ի մեջ, ազգանունը, երբ որ մենք գրենք, երկրորդ prompt-ի պատասխանը, հա, կվերագրվի z-ի մեջ։ Եկանք ստեղ, կստուգենք x-ը արդյոք բանը հավասար է, ոյ, գնանք, հավասար է Հակոբին։ Եթե հավասար է Հակոբին, կմտնենք IS բլոկի մեջ, IS։ Եվ կշարունակենք աշխատել։ Ուրեմն, եթե if-ը, եթե z-ն ունի text, որը հավասար է Հակոբյան, ապա s alert-ը կլինի, հակառակ դեպքում s alert-ը։ Okay? Այսինքն ինչ է ստացվում, որ հերիք չի, որ մենք կարող ենք այս if-երը ցույց շարենք, բլոկերը, որոնք որ կան այդ if-երի մեջ, իր մեջ էլ կարող ենք if շարենք, alert անենք, ինչ ուզենք։ Բլոկը կոդային, հենց դա է, կոդը։ Մենք ինչ ուզենք կարող ենք գրենք մեջը։ Okay?
Եկեք աշխատացնենք։ Ուրեմն եկեք գրենք Հակոբ։ Եվ եկեք գրենք Հակոբյան։ Վայ, ինչ հետաքրքիր անուն ունեք, Հակոբ Հակոբյան։ Okay? Մի հատ էլ աշխատացնենք։ Մի հատ, ահա։ Ուրեմն գրենք Հակոբ, բայց ուրիշ բան։ Ոչ Հակոբյան։ Ահա։ Հակոբյան, ես ինչ անհետաքրքիր անուն ունեք, okay? Եվ այդպես, այսինքն ինչ ա ստացվում, որ այս if statement-ը մենք ոնց ուզում ենք կարող ենք շարենք։ Իմիջիալոց, if-ը կարող է առանց else-ի աշխատի, այսինքն սա էլ է, okay։ Okay, սա ընդհանրեն նշանակում է միայն այն դեպքում, երբ որ x-ը հավասար է Հակոբին, թող մտնի այս բլոկի մեջ, okay։ Կարող ենք else, մի անգամից դնենք, որ ասենք, սա հակառակ դեպքն է, ոչ Հակոբ։ Հա, այսինքն եթե x-ը լինի Հակոբ, կմտնի կաշխատացնի s բլոկը, հակառակ դեպքում կաշխատացնի s բլոկը, հա։ Եվ մենք կարող ենք իհարկե դնենք լիքը սենց հակառակ դեպքում միած ստուգի սրան։ Եթե այդ չեղավ, հակառակ դեպքում ստուգի սրան։ Եթե այդ չեղավ, հակառակ դեպքում արասա։ Շատ բարձ։ Okay. Այդ մի մասը, ուրեմն if-ը հույսով եմ արդեն քիչ թե շատ բարձ են, հա։ Այսինքն սրա մեջ, հա, իմիջիալոց, նայեք, նույն ձևի կարող ենք ասենք ոչ Հակոբ, հա, այս ժամանակ ասենք, վայ, ստեղ կլնի ինչ-որ, վայ Հակոբին գտանք, եւ ստեղ alert անենք, դու Հակոբը չես, ինչ-որ տես մի բան, օքեյ, ուրեմն գրում ենք ստեղ, run, գրում ենք Հակոբ, Միրոպե, ազգանունն էլ է, չէ՞ մեջը։ Մի հատ ազգանունը հանենք, ազգանունը ես պետք չի։ Նորից կներեք։ Okay, ուրեմն գրեցինք what's your name, գրեցինք Հակոբ, չէ՞։ Okay. Why Հակոբ Հակոբին գտանք։ Ինչի՞ why Հակոբին գտանք։ Գրեցի, ուրեմն Հակոբ, չէ՞։ Էս ասում է, եթե Հակոբ չի, թող անի սա։ Ինքը Հակոբ չի, նենց որ sorry, Հակոբ է, նենց որ սրա մեջ չի մտնի։ Նորից բացատրեմ։ Աշխատացրեցի։ Գրեցի Հակոբ։ Չէ՞։ Ասացի օքեյ։ Այս բանին, ուրեմն X-ին վերագրվեց Հակոբ տեքստը։ Եկանք ստեղ։ Ասում ենք, սա միայն աշխատացրու այն դեպքում, երբ որ X-ը հավասար չի Հակոբ տեքստին։ Բայց Հակոբ տեքստին հավասար է, որ նշանակում է սա false է վերադարձնում։ Գայսենք ստեղ։ X-ը հավասար է Անուշին, չէ՞։ Հակոբը, չէ՞։ Այդտեղ չէ, այդ չեղավ։ Հավասար է Վազգենին։ Ոչ, այդ էլ չեղավ։ Հակառակ դեպքում մենք ցույց տվեցինք այս պատողանը։ Բայ Հակոբին գտանք։ Մի հատ հարց էր տրվել խմբում, թե ինչու ենք մենք ուրեմն օգտագործում 3 հատանոց հավասարումը եւ ոչ թե սա։ Ուրեմն սա էլ կաշխատի, բայց սա մի քիչ ուրիշ ձևի աշխատում եւ ես համարում եմ սխալ։ Ինչու, որովհետև սա ինքը 100% եկեք օրինակ ցույց տամ, որ տեսնեք ինչի է սա սխալ հասկանում աշխատում։ Let x-ին թող լինի մի հատ թիվ 1։ Let y-ին լինի մի հատ text 1։ Բոլորս կարող ենք տեսնենք, որ x-ի եւ y-ի արժեքները տարբեր են։ Մեկը թիվ է, մեկը text է, մեկը string է, չէ՞։ Բնականաբար լոգիկայով նրանք նույնը չեն, չէ՞։ Բայց նայեք ստեղ, alert x, 2 հավասար y։ True։ Սա սխալ է։ Այսինքն ինչ է ստացվել, որ ուրեմն երբ որ JavaScript-ը նոր էին ստեղծել, իրանք ստեղծել էին դա web-ի համար, եւ նպատակը նա էր, որ իրանք ուզում էին, որ ոչ ծրագրավորողները կարողանան հեշտությամբ նրան օգտագործել։ Դրա համար իրանք maximum այցին, որ ինքը հեշտ լինի։ Եմ մտածելով, որ ուրեմն մարտի սովորական մարտիկ մի քիչ խիար են, ու հաճախ ուրեմն կուզենան ուրեմն թիվը ու տեքստը համեմատել իրար, բայց ու կուզենան, որ դա ճիշտ աշխատի ու տենց ուրեմն ֆոկուսների համար, իրանք ստեղծեցին այս երկու հատ հավասարը, հա, որպեսզի տենց աշխատի։ Բայց խնդիրը ինչու՞մ է, որ դա բերում է սխալներին, լոգիկայի սխալներին, որտեվ լիքը ուրիշ դեպքեր կան, երբ որ մենք համեմատում ենք, տեսնում ենք, հա, նույն ձևի են, երկուսն էլ, ասենք, չգիտեմ, մեկը թիվ է, երկրորդն էլ է պարսաթիվ, մեկ էլ փորձում ենք ինչ-որ թվային օպերացիա անենք այդ երկրորդի վրա, ու ծխվում է մեր լոգիկան, որտեվ ինքը թիվ չէ, այլ տեքստ է, որի մեջ կա թիվ, հա։ Կարճ ասած,
ես խնդրում եմ եւ ընդհանրապես երկու հատ հավասար JavaScript-ի մեջ չօգտագործեք։ Միշտ օգտագործում ենք 3 հատանոցը, այսպես։ Նույն ձևի, եթե ասում ենք ոչ հավասար, էլի այդպես, օքեյ, ոչ երկու հավասար, օքեյ։ Հա, վերջին հարցը, որը ես նկատեցի, որ հաճախ է տրվում, դա հետևյալն է։ Ուրեմն մենք օգտագործում ենք prompt-ը ինֆորմացիա ստանալու համար։ Ուրեմն prompt-ը վերադարձնում է մեզ text, այն text-ը, որը գրվում է այն պատոհանի մեջ։ Հիմա ինչ կլինի, եթե պատոհանի մեջ մենք գրենք թիվ, այլ ոչ թե text։ Ոչ մի բան չի փոխվի։ Ինքը էլի կվերադարձնի text, ուղղակի այդ թիվը կլինի text-ի մեջ։ Նայեք, մենք կարող ենք, երբ որ հայտարարում ենք text, չակերտը բացում ենք, ինչ ուզում գրում ենք, փակում ենք, չէ՞։ Այդ ինչ ուզում գնում ենք, փակում ենք, նաև կարող է լինի թիվ, կարող է լինի text, կարող է լինի, չգիտեմ, այս մարդը շատ, չգիտեմ, մարդը 18 տարեկան է, հա, ինչ որ տես մի բան։ Սա թիվ է, չէ՞, բայց սա text է։ Մենք նաև կարող ենք ուղակի գրել 18։ Էլի սա թիվ չի։ Okay, սա text է, սա string-ը, որի մեջ կա 1 եւ 8։ Նույն ձևի, ոնց որ սա text է, որի մեջ կա A եւ B։ Այսինքն, եթե մենք prompt անենք եւ ասենք how old are you, քանի տարեկան ես դու, եւ գրենք ասենք թե գրեցի, չգիտեմ, 20, հա, ես ասենք թե շատ ջալ։ Գրեցի այս ժամանակ, ուրեմն սա կվերադարձնի text չակերտների մեջ, հա, text 2-0-ով, որը կվերագրվի x-ի մեջ, որ նշանակում է մենք հիմա եթե անենք if x-ը հավասար է 20-ին, սա չի աշխատի։ Նայեք, աշխատացեցի, գրեցի 20, տեսակ, ոչ մի բան չեղավ։ Ինչի, որովհետև սա false եղավ։ Եթե մենք համեմատենք x-ը ուրեմն տեքստային 20-ով, run 20, որը հիմա կվերադարձվի որպես text x-ի մեջ, այ հիմա աշխատեց, որտեվ x-ը ունի 20 մեջը։ Օքեյ, բայց հիմա հարց է ծագում, բայց ինչպես կարելի է ուրեմն այս x-ը, որի մեջ կա 20 որպես text, վերածել թվին։ Նայեք, մի հատ focus test ցույց տամ։ Հիշում եք, երբ որ մենք պլյուսի մասին խոսում ենք, մենք ասում ենք, որ պլյուսը տարբեր դերեր ունի։ Ինքը ունի այս բանը, մենք գիտենք երկու դեր, չէ՞։ Առաջինը նա է, որ եթե երկու կողմից էլ թիվ են, նա այդ թվերին ուրեմն գումարում է եւ ստանում է մի հատ նոր թիվ, չէ՞։ Եթե որևէ կողմը text է, string է, ինքը մյուս կողմն էլ է դարձնում text, եթե դեռ text չի, եւ կպցնում է իրար, ստեղծում է մի հատ նոր text, չէ՞։ Մի հատ էլ դեր ունի, դա նաև, որ իրեն կարելի է օգտագործել string-ից ստանալ թիվ։ Զգուշությամբ սա օգտագործեք, միայն այն ժամանակ, երբ որ տեքստի մեջ իրոք կա հենց թիվ։ Օրինակ, նայեք, եկեք էս սա հանենք մի բան, նայեք, let x-ը թող լինի 20, բայց տեքստային 20։ Let y-ը թող լինի x, հիմա եթե սենց անենք, y-ի մեջ վերագրվի հենց սա, չէ, հենց այդ նույն չակետներով 20-ը, բայց նայեք, հենց x-ի կողքը x-ին մենք կպած, մենք անում ենք պլյուս։ Եկեք հիմա ասենք if y-ը հավասար է թվային 20, alert y. Yay. Եկեք դիբագրով նայենք։ Ուրեմն, եթե հիշում եք, գրում ենք debugger վերևը, inspect ենք գնում, որպեսզի ես պատոհանը բացվի, ներքևի, և ուրեմն անում ենք run, ես ուրեմն պատոհանը բարձրացնենք ստեղ, օքե, հիմա, ուրեմն ասում ենք հաջորդը, մի ոպե, ես պատանը մի քիչ մեծացնեմ, օքե, ուրեմն next, ուրեմն այս պահին, չէ, x-ը ունի տեքստային 20, ինչպես տեսնում եք, օքեյ, հիմա հենց ասում ենք next, հիմա y-ը ունի, come on,
Որա պատոհանը։ Ահա, why-ը ունի ուղակի 20 առանց չակերտների, այսինքն հենց թիվը 20-ը, որը բնականաբար հավասար է այս 20-ին, դրա համար մենք ուրեմն մտանք այս բլոկի մեջ եւ հեսա alert կալվի։ Նայեք, ուպ։ Ահա, error։ Շատ հեշտ։ Ինչպես տեսնում եք, այս գործիքը վերջն է, առանց այս գործիքի ուղակի անհնար կլիներ կոդ գրել։ Okay. Այսինքն մենք ու որպեսի լավ հասկանանք, նայեք, դա սա նույնն է, ինչպես որ մենք անենք սենց։ Սա էլ կաշխատի։ Այսինքն սա ինչ է ստացվում, որ ուրեմն x-ին մենք վերագրում ենք, ստեղծում ենք այս տեքստը 20-ի եւ նրան ուրեմն փոխում ենք թվին։ Հա? Տեսնենք աշխատի, աշխատում է։ Շատ լավ։ Տեսակ։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք այս պլյուս օպերատորով կարող ենք ուրեմն տեքստը վերածենք թվին, եթե իհարկե տեքստի մեջ կա թիվ։ Իսկ ինչպես կարելի է թվից ստանալ տեքստ։ Այսինքն եթե x-ի մեջ կար ուղակի 20։ Մենք ինչպես կարող ենք միատել let y, հա, մենք y-ի մեջ ուզում ենք այս x-ի տեքստային վարիանտը, որտեși մենք հետո ասենք, եթե y-ը հավասար է տեքստային 20-ին։ Ինչպես կարելի է ուրեմն այս 20-ը վերածել տեքստային 20-ին։ Հետևյալ ձևով, նայեք։ Հիշում եք, երբ որ մեր ասացի, որ երբ որ ուրեմն մենք կպցնում ենք պլյուս օպերատորով տեքստերը, ինքը երկու կողմը դարձում է տեքստ ու նո մի կողմը դարձում է տեքստ եւ մյուս տեքստին կպցնում է ու ստանում է մի հատ ուրիշ տեքստ։ Այսինքն մենք գիտենք, որ մենք կարող ենք sense բան անենք, չէ՞։ Բարև ձեզ եւ հետո կպցնենք 20։ Չէ, գիտենք դա։ Սա ուրեմն նշանակում է սա կվերածի ուրեմն 20-ին եւ կկպցնի իրար։ Չէ, դա կլինի։ Իսկ եթե սա ուղղակի դատարկ լինի, կնայք, փոփ։ Ահա։ Հիմա ինչ կլինի։ Հենց այդ, հենց նույն բանը։ Այսինքն պլյուս օպերատորը դայմա ձախ կողմից տեսնում է, ու մի ոպե տեքստ կա, աջ կողմից ասում է, դե դու տեքստ չես, ես քեզ կդարձնեմ հեսա տեքստ։ Եվ հիմա կկպցնեմ իրար։ Եվ վալա, կստանա 20։ Այսինքն, եթե մենք անում ենք այսպես, եկեք աշխատացնենք։ Yay! Եղավ։ Այսինքն ինչ ստացվեց, որ սա true է, սա աշխատեց եւ մենք մտանք այս բլոկի մեջ եւ աշխատացեցինք alert ֆունկցիան, որը ցույց տվեց պատոհանը yay տեքստով։ Լիքը տարբեր նյուանսներ կան, գիտեմ, բայց պետք է անընդհատ ուրեմն պարապել եւ փորձել տարբեր վարիանտներ, որպեսզի մենք սկսենք արդեն հարմար գրել այս տիպի կոդերը։ Հույսով եմ բարձր, խնդրում եմ, եթե հարցեր ունենաք, գրեք Facebook-ում, եթե խմբակի մեջ եք, կամ եթե ոչ, վիդեոյի տակ։ Շուտով կհանդիպենք, առայժմ։